խոսք այսօր տեղ ունեցող միջոցառման մասին ու նրա մասին, թե դա ինչքանով է առաջանում նաև Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության շահերի հետ. Հիշեք, երբ որ 2021 թվականին Ադրբեջանը երկու անգամ մայիսին և նոյեմբերին ներխուժում էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք Եղարքունիքի և Սյունիքի ուղղությամբ, Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ դիմել են ՀԱՊԿ-ին աջակցության համար. Առ այս պահը դեռևս մնում է անհայտ, թե արդյոք Հայաստանի իշխանությունները պատշաճ ընթացակարգով դիմել են ՀԱՊԿ-ին, արդյոք Հայաստանի դիմումը ՀԱՊԿ-ի տարբեր օղակներում քննարկման առարկա է դարձել. Ինչու է սա կարևոր Հայաստանի համար, որտեղ Հայաստան այս կարևոր ռազմաքաղաքական դաշինքի հիմնադիր անդամ է, և Հայաստանի Հանրապետության տարածքը 2021 թվականի երկու անգամ ադրբեջանական ագրեսիա է ենթարկվել. Առ այս պահը այս ժողովուրդը չունի պատասխան, թե արդյոք ՀԱՊԿ-ն ստացել է Հայաստանի պատշաճ գրությունը և արդյոք դա քննարկման առարկա է դարձել. Երկրորդը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր ընթանում է ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը, կա ևս մեկ կարևոր հարց. ՀԱՊԿ-ում բազմիցս քննարկվել է, որ անդամ երկրների դիրքորոշումները արտաքին քաղաքական հարցերում և միմյանց վերաբերող հարցերում պետք է լինեն միմյանց ներդաշնակ. 44 օրյա պատերազմից հետո ՀԱՊԿ-ը որոշ երկրներ դիրքորոշումներ են արտահայտել, որը բնականաբար որևէ ձևով չի տեղավորվում դաշնակից պետությունների այդ դիրքորոշումների հետ. Նմանատիպ միջադեպերը, նմանատիպ հայտարարությունները, որոնք չեն շոշափում, այլ տրորում են հայկական շահը, չպետք է տեղ գտնեն ՀԱՊԿ-ը որևէ ձևաչափում. Այս և նմանատիպ հարցերը պետք է դառնան այսպիսի միջոցառումների խորը քննարկման առարկա։ Իդեպ, այս իշխանությունը, որի տարբեր դեմքեր մինչև 2018 թվականը անընդունելի էին համարում ՀԱՊԿ-ին Հայաստանի անդամակցությունը, իսկ 2018 թվականին իշխանություն դառնալուց հետո խորհրդարանական ամբիոնից տարբեր այլ հարթակներից քննադատում են ՀԱՊԿ-ն, մինչև հիմա պատասխան չեն տվել, թե ինչպիսին է տեսնում Հայաստանի շահերի ընդգրկում այս կազմակերպությունում և ինչպես պետք է շարժվի Հայաստանը։ Ես ի տարբերություն իրենց այսօր էլ շարունակում եմ կարծել, որ ՀԱՊԿ-ն Հարավային Կովկասում Հայաստանի համար որպես ռազմաքաղաքական դաշինք այլ ընտրանք չունի, այլ բան է, որ պետք է հասկանանք, թե ինչպես պետք է արդյունավետ դարձնել ՀԱՊԿ մեխանիզմները և ինչպես պետք է հայկական շահը արտահայտված լինի կազմակերպության ընդհանուր քաղաքականությունում։ Այն պետությունները, որոնք կարծում են, որ չեն կարող իրացնել ՀԱՊԿ կանադությամբ սահմանված իրենց առաքելությունը, ովքեր չեն իրականացնում ՀԱՊԿ որոշումները, դրա մասին պետք է անկեղծ խոսեն, որովհետև չի կարող սահմանվի մի բան, որը շոշափում է անդամ երկրների շահերը, բայց դրանք չեն իրականացվում։ Իդեպ, կա մի կարևոր այլ հանգամանք, 44 օրյա պատերազմի օրերին Հայաստանի իշխանությունները որքան էլ տարօրինակ էր, այդպես էլ չդիմեցին ՀԱՊԿ-ին։ Որ էր այստեղ խնդիրը։ Պատկերացրեք իրավիճակ, որ Հայաստանը հնարավորություն ուներ ՀԱՊԿ-ի միջամտության և Հայաստանի սահմաններում նրանց ներկայության պայմաններում մեր մարտունակ կորպուսները, զորամիավորումները ուղել գլխավոր ճակատ։ Մենք ունենք զորամիավորումներ, որոնք պատերազմի օրերին Հայաստանի սահմանի տարբեր ուղղություններով տեղակայված էին, ուղղություններ, որտեղ մարտական գործողությունները չէին ընթանում, սակայն նրանց ներուժը ամբողջությամբ կիրառելու հնարավորություն չունեին։ Հայաստանի իշխանությունները հնարավորություն ՀԱՊԿ-ի ներգրավման միջոցով Հայաստանի մարտունակ ստորաբաժանումները ուղղելու գլխավոր ճակատ Արցախ, և այդ պարագայում մենք չենք ունենա այն իրավիճակը, ինչ ունենք այսօր Արցախում։
Iar că apă că e capaț, aselică, anelicere șat șate, baiți, ai si șhanuțan oroc, boloros ditaxumeng, vor. Ai asta ni șahă, ai si șhanuțan oroc, ci caroc necaiați vast linel. Meng, mei daște achisneri het. Ai bolor cazma că puțumeri et vordec necaiați vațeng. Caroc eng, efectiv, așhatel miain, meg, depcum. Եթե Հայաստանը լինի առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ